Վարուժան Գևորգի Սարգսյան Ծնվել է 2000 թվականին, մայրաքաղաք Երևան։ Գնանք! Դուի բարություն մեր կյանքիս, էություն մեր ինչու, ներկայի ծանցյալ դարձա։ Ջերմություն էր իմ երջանկություն էր արև, իմ արև նինչ ու տարար։ Հանում հողի ու կո ասկի, հանում կամքի ու կո պատվի, գնացիր անվախ դեպի հավերժությունը կանչող, ես իմա պիտի ԵՊՀ ուսանող 2019 թվականին զորակոչվել է ծառայության մատաղիսում։ Հոգիս դատարկվել է սիրտս, կոտրվել է արցունքից, ովում խեղդվում են ես, կարոտս ու սերս այնքան շատացել է, աղբոնց կգրկեի հիմ ես կեզ, ուշ տուր աստված, որ դիմանամ, մարմին դարձած հողում մնամ, ու մարդի դաշտում ընկաց իմ զինվորով զորանամ, ես հիմա պիտի ապրեմ իմ ու կո փոխարեմ, որ կեսով ոպես նշանարու հրաձիկ մասնացել է հայրենիքի համար մանդողմանդում։ Քեսեդ Ընկել եք Հաջի Մահով, հոկտեմբերի 15-ին, մայր հողը պաշտպան։